Այսօրվային պատգամիս վերնագիրը այսպես է. Ինչ ես անելու այցելության օրը։ Երբ որ ես կարդում եմ Եսայա մարգարեության 10-րդ գլխի 3-րդ խոսքից, այս քարոզը ծնվեց այս խոսքից։ Ուզում եմ կարդալ ձեզ համար Եսայա մարգարեություն 10-րդ գլուխ 3-րդ խոսքից։ Եվ ինչ եք անելու այցելության օրը։ Եվ այն կործանման ժամանակին, որ գալիս է հերվանց, դեպի ում եք վազելու օգնության համար և ուր եք ձգելու ձեր փառքը։ Իրեք այս հարցը Աստված է մեզ տալիս. Ինչ ես անելու դու, ինչ եմ անելու ես այցելության օրը։ Ինչ ենք անելու մենք այցելության օրը։ Գիտեք, այս այցելության օրը արտահայտությունը Սուրբ գրքի մեջ ավելի շատ դատաստանի պատժի կործանման ձևով է օգտագործված այս այցելության օրը։ Չնայած որ կան նաև խոսքեր, որտեղ այցելության ժամանակ կամ այցելության օրը օգտագործված է որպես օրհնության համար։ Հիշում եք, երբ որ Հիսուսը եկավ Երուսաղեմին, կանգնեց հերվանց, տեսավ Սարից, լացեց Երուսաղեմի համար ու ասեց. Դու չիմացար քո այցելության ժամանակդ։ Հիսուսն ուզում էր ասեր, օրհնության ժամանակ էր դա։ Իմ այցելությունը ձեր համար օրհնության համար էր, ողորմության համար էր, բժշկության համար էր, բայց դու չճանաչեցիր այդ այցելության ժամանակդ։ Այսօր ես խոսալու եմ սրա մասին, խոսալու եմ այն, որ Աստված այցելում է մեզ օրհնելու և գոյություն ունի մի ժամանակ այցելության, որը լինելու է կործանման, պատժի և դատաստանի ժամանակ։ Եվ այդ հարցը պիտի ինչի ամեն մեկիս ականջին, ինչ եմ անելու ես, ում մոտ եմ վազելու օգնության համար, որտեղ եմ թողելու իմ փառքս։ Ասեմ, եթե ես այսօր չվազեմ Տիրոջը օգնության համար, եթե այսօր իր առաջ իմ փառքս չթողեմ, ապա այդ այցելության օրը, որ պետք է գա, իմ համար լինելու է դատաստանի համար։ Փառք Տիրոջը մենք երանելի ենք սիրելի ժողովուրդ և մեր ականջները, որ այսօր մենք լսում ենք Աստծո խոսքը։ Եվ սա մեզ մեծ ողորմություն ու հնարավորություն Աստծո կողմից, որ մենք այսօր լսում ենք, եւ պիտի իմանանք, ինչ պիտի մենք անենք այդ օրը։ Եվ ոնց պատրաստվենք այդ օրվան։ Ուզում եմ փոքր այցելություն բառի վրա կանգնել, այցելություն։ Այս այցելություն բառը սա գործնական բառ է, ավելի շատ գործածվող բան է, եւ բոլորիս կյանքի մեջ այցելություն բառը գործածվում է։ Կամ մեզ են այցելում, կամ մենք ենք այցելում։ Ովքեր են սիրում, որ իրանց այցելում են։ Սիրում եք։ Իսկ որ դուք եք այցելում ուրիշներին, սիրում եք։ Ասեմ ձեզ, ամենավատ էս այցելության մեջ որն է։ Հեսա տանտիկինները կասեն, կասեն այո։ Այցելության վատը նա է, որ անսպասելի մեկը հյուրա գալիս քեզ, ու դու ոչինչ չես ունենում, պատրաստ չես լինում դիմավորելու այդ մարդուն։ Ատենց է թե չէ, ունես վատ ես քեզ զգում։ Ինչի անսպասելի եկավ ես մարդը։ Բայց ասեմ ձեզ, սիրված մարդկանց այցը ինչքան էլ անսպասելի լինի, ուրախություն է այդ մարդու համար։ Դա այդպես է։ Եթե Հիսուսին մենք սիրում ենք, իր այցը, իր գալուստը ինչքան էլ անսպասելի լինի մեզ համար, դա օրհնություն ու ուրախություն է մեզ համար լինելու։ Բայց նրանց համար, ովքեր պատրաստ չեն, խառնաշփոթ, վախ, տագնապա լինելու։ Ես էլ եմ սիրում այցելել, ես էլ եմ սիրում հյուր ընդունել, որովհետև մեր Տերը ինքը հյուրասեր է, և ինքը ուզում է, որ իր զավակները լինեն հյուրընկալ և նաև առատաձեռ լինեն հյուր գնալու մեջ։ Որովհետև Աստված ուզում է, որ մենք հաղորդակցվենք իր հետ, ծերիներ, հաղորդակցվենք իր հետ։ Ուզում եմ մի երեխայի կյանքից պատմել, մի երեխա, որ ծնված օրվանից դատապարտված էր մահվան, մի երեխա, որ ծնված էր արդեն նրա գլխին, ոնց որ մենք ենք ասում ժողովրդական այս լեզվով, ամպեր էին կուտակվել, և նրան սպանել ցանկացողները ման էին գալիս, ոչ երեխային սպանեին։
Զնված օրվանից այդ երեխան ոչ մի վատ ու լավ բան չեր արել, բայց արդեն կար այդ ջիրը, որ բոլոր արու երեխաներին կործանել, սպանել ու ոչնչացնել։ Տիրոջ ողորմությամբ, տիրոջ պահպանությամբ, տիրոջ օգնությամբ այս երեխան կենթանի մնաց։ Շատ հետաքրքիր ճանապարհներով անցավ, կողովի մեջով անցավ, գետի մեջով անցավ, թագավորական պալատով անցավ, տիրոջ ձեռքը նրա վրա էր, նրան պահեց, օգնեց։ Կարող ենք ասել, որ տիրոջ ձեռքը մեզ վրա էլ է եղել, մեր ծնված օրվանից, մեզ պահել է, օգնել է, և տարբեր ճանապարհներով, դժվար ճանապարհներով մենք անցել ենք։ Ինչի համար էր Տերը պահում այս երեխային, և ինչի համար է մեզ պահել Տերը։ Ինչի համար է մեզ պահել մեր դժվար օրերի մեջ, այն ծանր օրերի մեջ, որ շատ անգամներ շատ այդպես արտահայտություն կասում ենք, բախտս բերես փրկվեցի, բախտս չբերես, Տերը պահեց մեզ, որ փրկվեցինք։ Նպատակ կար։ Եվ մի օր սովորական իր գործին իր հոտներ արածացնում, և հանկարծ մի արտասովոր երևույթ նկատեց։ Գիտեք ինչքան էր այդ ժամանակ Մովսեսը։ Մովսես էր այդ երեխայի անունը։ Մովսեսը այդ ժամանակ 80 տարեկան էր։ Ինքը գիտեր Աստծո մասին, լսել էր Աստծո մասին, լսել էր, որ Իսրայելը Աստված ունի, ինքը գիտեր, որ Աստված կա, և 80 տարեկան էր, բայց երբևիցե հանդիպում չէր ունեցել Աստծո հետ։ Եվ հանկարծ մի արտասովոր երևույթ նկատեց, որ մորենին վառվում է ու չի սպառվում։ Կես ժամ երևի նայեց, տեսավ չի սպառվում, 45 րոպե տեսավ չի սպառվում։ Ասեց, գնամ ու տեսնեմ, ինչ է կատարվում այս անոմալ երևույթը։ Գիտեք, շատ անգամներ ասեմ, ես համեմատություն ուզում եմ անել, շատ անգամներ մենք էլ, որ առաջի անգամ եկել ենք եկեղեցի, մտել ենք Աստծո տուն, որտեղ պաշտվում Աստված, շատ անգամ մեր համար անոմալ, արտասովոր բաներ ենք մենք նկատել, որ միջև է չէինք նկատել, նկատել ենք դա։ Օրինակ ես հիշում եմ, երբ որ առաջի անգամ գնացի Հավաքույտի, դա 1991 թվականն էր, հունվար ամիսն էր, երբ որ գնացի առաջի անգամ Հավաքույտի, ես կյանքիս մեջ առաջի անգամ տեսնում էի այդքան մարդիկ հավաքված, միասին աղոթք անելուց ու պաշտելուց Աստծուն։ Դա իմ համար իսկականից սենց անոմալ երևույթ է, մանավանդ, որ մեկն էլ կողքիցս ասեց, ալելույա, ես երբևիցե չէի լսել այդ բառը, ալելույա։ Մեկ էլ դեմիցս մեկն ասեց, կողքիցս մեկն ասեց, ես սենց թողել եմ, նայում եմ իրանց, ասում ես մարդիկ ես ինչ են ասում։ Դու հարցրեցի մայրիկիս, ասեց նշանակում է գովություն Աստծուն, փառք Աստծուն, ալելույա։ Հլ այդ բանի տակ էի, չորշոպի տակ էի, քարոզի չէ հելավ բեմ, կրակով վարված, սենց քարոզեց, միկրոֆոնը վերցեց, այնպես էր քարոզում, դինամիկները քիչ էր մնում ծակվեին։ Ասում եմ, այս մարդը խի է գոռում, թող հանգիստ քարոզի։ Այդ նույն ապրումը, երբ որ ես ունեցա բեմի վրա, ես հասկացա այդ մարդը խի էր գոռում։ Այն ապրումը, այն օրհնությունը, այն ուրախությունը, որ Աստված լսնում է քեզ այդ պահին, դու չես կարում զսպես ու ձայնդ ինտոնացիան սկսում է բարձրանալ։ Եվ այդ մարդը խոսում էր, պատմում էր խաչի վրայի փրկության մասին, և ես առաջի անգամ այդտեղ լսեցի Հիսուս Քրիստոսի կատարածի մասին, ինչ որ նա արել է ինձ համար։ Եկ շատ անգամներ սա տարօրինակ է մեզ համար, որովհետև մենք երբևիցե չենք տեսել, ոնց կարելի է այսպես երաշտական գործիքներով փառաբանել Աստծուն, կամ այսպես մեր լեզվով նորմալ խոսալ Աստծո մասին, քարոզել Աստծո մասին, սա իրականում ճիշտ տարօրինակ է։ Ասեց, գնամ ու տեսնեմ։ Եվ շատ անգամներ էլ մենք ասում ենք, եկեք ու տեսեք։ Չեք ասել հեշտ ձեր հարևաններին, ձեր բարեկամներին, եկեք ու լսեք, եկեք ու տեսեք, ինչ է խոսում Աստված, եկեք ու տեսեք։ Եվ երբ որ լսել ենք, եկել ենք ու տեսել ենք։ Եվ դեռ չէր մոտիկացել, ուզում եմ կարդալ ելից երրորդ գլուխ։ Եվ դեռ չէր մոտեցել Մովսեսը, Աստված տեսավ, որ Մովսեսը մոտենում է
տեսնելու այդ տեսարանը։ Ուզում եմ կարդալ 3-րդ խոսքից, երբ Մովսեսն ասեց. «Մեկ դառնամ ու տեսնեմ այս մեծ տեսարանը, թե ինչու համար մորենին չի այրվում»։ Եվ Եհովան տեսավ, որ նա դարձավ տեսնելու, եւ Աստված մորենու միջից կանչեց նրան եւ ասեց. «Մովսես, Մովսես»։ Եվ նա ասեց. «Ահա ես»։ Եվ ասեց. «Այդ տեղին մի մոտենար, կոշիկները թանիր ոտկերիցդ, որտեւ այն տեղը, որի վրա դու կանգնել ես, սուրբ երկիր է»։ Ում կյանքը որ փոխվել է, նշանակում Աստված նրան հանդիպել է ու խոսացել է նրա հետ ծերներ։ Որտեւ մեր կյանքը չէր փոխվի առանց նրա հանդիպման, առանց նրա խոսքի մեր կյանքի մեջ։ Եվ այս խոսքն առաջինը հնչի տիրոջ բերանից, որ եթե դու ուզում ես մոտենաս ինձ, ապա հանիր այն, ինչը որ քեզ խանգարում է։ Ուզում եմ մի երեք մեկնություն այս առումով ասել, այս ոտերիդ կոշիկները հանիր այս առումով։ Առաջինը, արի տիրոջ առաջ ինչպիսին որ կաս, մի ծածկիր քեզ իրանից, մի ինչ-որ պատճառներ բռնի, այլ ինչպես որ կաս, ասա, ահա ես Տեր։ Մերկացի իր առաջ, ահա ես Տեր։ Որովհետև եբրայցիների մեջ էլ ասում է, չկարարած, որ ծածկված լինի նրա աչքերից, այլ բոլորը մերկ, բաց ու հայտնի է նրա առաջ, ավելի լավ է ես ինչպիսին որ կամ, այնպես կամ։ Երկրորդ մեկնությունը այս առումով ոտերիդ կոշիկները հանիր, Սուրբ գրքի մեջ կա ավետարանի պատրաստության կոշիկներ, որոնք խաղաղության ավետիս են քարոզում, այդպես է գրած։ Եվ եթե տեսնենք սրա հակառակը, ապա չարախոսությունը, չարությունը, բամբասանքը, նախանձը, կռիվը, վատ լուրը, տիրոջը մոտենալուց հանիր, այսինքն մեր խոսքով ասած, ապաշխարիր տիրոջը մոտենալու ժամանակ, ապաշխարիր, թող։ Եվ երրորդը, կոշիկը շփում է աշխարհի հետ, կոշիկը շփում է երկրի հետ։ Եվ եթե դու այսօր եկել ես այս վայրը հանդիպելու Աստծուն, իսկ դու ուզում ես հանդիպել Աստծուն, եթե ուզում ես հանդիպել Աստծուն, ապա թող այն գործերդ, այն շփումդ, այն մտքերը, այն ծրագրերը, այն ինչ որ դու ունես, այս դռնից դուրս թող։ Մի բեր հետդ, որտեվ դրանք խանգարելու են քեզ այս սուրբ վայրի մեջ։ Համարձակվում եմ ասել սուրբ վայր, որովհետև այն վայրը, որը պատկանում է Աստծուն, այնտեղը, որը պատկանում է Աստծուն, այնտեղը, որ նվիրաբերված է Աստծուն, դա սուրբ վայր է, որտեղ կա նրա ներկայությունը, եւ քանիներիս կյանքն է փոխվել, քանիներս ենք զորացել այստեղ, լեցվել ենք, փոխվել է կյանքներս, նշանակում է այս վայրը սուրբ վայր է։ Եվ եթե ուզում ես հանդիպել, ապա թող հիմա մտքերդ ազատ պահիր Աստծո համար, Աստծո ձայնի համար, Աստծո հոգու համար։ Ասա, ահա ես Տեր, մեկա ինչ էլ անեմ, չեմ կարող ծածկվել քեզանից, որովհետև քո հոգին զննում է ինձ, քո աչքերը տեսնում են ինձ, ու ոչ մի բան չեմ կարող ծածկել, ահա ես, ոնց որ կամ, քո առջև եմ, իմ լեզուս, իմ ականջներս, իմ աչքերս, ահա ես Տեր, ես եկել եմ, որ փոխվեմ, ես եկել եմ, որ հանդիպելուց քեզ փոխվեմ, արդեն հոգնել եմ, ես էլ եմ հոգնեիմ, հարևաններն էլ են հոգնեիմ բնավորության ձեռը, ահա ես Տեր։ Եվ Աստված այցելեց Մովսեսին, եւ Մովսեսը 80 տարեկանում հանդիպեց Աստծուն, եւ Աստված խոսաց նրա հետ, ասեց, ինչ պետք է անի Մովսեսը, եւ Մովսեսն ասեց, ինչ է քո անունը, եւ Աստված հայտնեց իր անունը, նա ասեց, ես եմ որ եմ, ես ամենա ամենան եմ։ Ու դու հավատում ես այդպիսի Աստծուն, որը ամենա ամենան է։ Ինչ ուզում ես դիր այդ ես եմ որեմի կողքը, ինչ ուզում ես դիր, ամենակարողը, ամենատեսը, ամենագետը, փրկիչը, նայա։ Եվ
Այս հանդիպման մեջ Աստված ասեց, որ ես այցելության եմ եկել իմ ժողովրդին։ Այցելության եմ եկել նրանց ազատելու, փրկելու։ Շնորհակալ եմ Տիրոջը իր այցելությունների համար։ Շնորհակալ եմ այն հպումի համար, որ մեր կյանքի մեջ ինքը ունեցել է։ Գիտեք, Աստուն երբևիցե գրած է, ոչ ոք չի տեսել, բայց միայն Հիսուսը, որ իր ծոցից էր դուրս եկել, նա է տեսել նրան։ Եվ շարունակում է Հովհաննեսն ասում է, որ քամու նման է, քամուն ոչ ոք չի տեսնում, բայց նրա ձայնը և նրա գործը տեսնում է։ Ոչ ոք Աստուն չի տեսել մեզանից, բայց նրա ձայնը մենք լսել ենք, բայց նրա գործը տեսել ենք մեր կյանքի մեջ։ Այն, որ փոխեց մեր էությունը, ով արեց, նա արեց, նա արեց մեր կյանքի մեջ։ Կան մարդիկ, որ այսօր առաջին անգամ են այստեղ, խնդրում եմ ձեռք բարձրացրեք, կան, եկեք ողջունենք այս մարդկանց, Տեր օրհնի ձեզ։ Չգիտեմ, հնարավոր է ձեր համար էլ փոքր տարօրինակ, բայց Աստված կանչել է բոլորիս, Աստված ուզում է փրկել բոլորիս, Աստված չի ուզում պատժել ու կործանել մեզ, Աստված ուզում է փրկել մեզ, և դրա համար էլ ամեն մեկիս կանչում է, բայց շատ անգամներ մարդը պատճառներ է գտնում Աստծո կանչին չարձագանքելու։ Ինչքան պատճառներ ենք ժամանակին մենք գտել, որ Աստծո կանչին չարձագանքենք։ Ես այդ ժամանակ 10-րդ դասարանն էի, երբ որ Աստծո խոսքը լսեցի, և պատճառներ էի բռնում, որ չգամ, ասում, դե ասում էլ երիտասարդ եմ, ժամանակ ունեմ, դեմս նոր տարիկա, քեֆ կանեմ, ուրախանամ մի հատ լավ, հետո կգամ Աստծուն, դե մեկ Աստված կսպասի, գիտեք Աստված օվկիանոս համբերություն ունի, բայց մենք մեր վաղվա օրը չգիտենք, Աստված կարող է սպասել, բայց մենք չգիտենք, ինչ կարող է մեզ պատահել հաջորդ խաչմերուկում, ոչ ոք չգիտի։ Եվ գիտեք, մի օր այդպես հետաձգելով, հետաձգելով Աստծուն գալը, մի օր Աստված խոսեց ու ասեց, դու ինչ գիտես քո վաղվա օրը, ես կանչում եմ քեզ փրկության, մի հետաձգիր։ Եվ գիտեք, ոնց որ սենց երման ջուր լցնեին գլխիս, ամբողջ մարմնովս մեկ փշաքաղվեցի, և ասեցի, խնդրում եմ Աստված, պահիր իմ կյանքս, ես խոստանում եմ, վաղը կգամ քեզ։ Եվ դա լավ հիշում եմ, հունվարի 22-ն էր, 92 թվականի, և ես առաջին անգամ գնացի հավաքույթի, ու միջև ես օրս հավաքույթի մեջ եմ։ Տերը պահեց իմ կյանքը, և ես էլ խոստացա, միջև իմ կյանքիս վերջը, քեզ հավատարիմ ծառայել։ Հանդիպեց Տերը, փոխեց իմ կյանքը, ազատեց ինձ վատ ընկերակցությունից, ազատեց ինձ չար շրջապատից, ազատեց ինձ մահվանից, ու ես իրա ծառան եմ հիմա, Բար Տիրոջ, Բար Աստծուն։ Մի հարց եմ ուզում տալ ձեզ, հնարավոր է Աստծուն հանդիպած, Աստծուն ճանաչած մարդը մոռանա նրան, լավ կլիներ, որ այդպես լիներ, բայց ուզում եմ մի տեղից կարդալ ձեզ, դա գրված է 106 Սաղմոս, տասնեինը խոսք 20-21 խոսքերը, հոր չինեցին Քորեբում, և երկրպագություն տվին ձուլացո պատկերին, և իրենց փառքը փոխեցին խոտաճարակ հորթի նմանության, մոռացան իրանց փրկիչ Աստծուն, որ մեծամեծ գործեր արավ Եգիպտոսում։ Երևի ոչ մեկ այստեղ նստածներիցս այդ հրաշներն ու զորությունները չի տեսե ինչ որ տեսավ Իսրայելը Եգիպտոսի երկրի մեջ։ Այն ժողովուրդը, որ Եգիպտոսի երկրի մեջ տեսավ այն հարվածները, այն զորությունը, այն ճանապարհը, որ նրանք անցան, կարմիր ծովի բացվելը նրանք ցամաքով անցան,
իրանք տեսել էին այն ամպը, որ իրանց ծածկում էր ցերեկ արևից եւ գիշերը կրակությունը, որ վառվում էր իրանց տակացնելու համար։ Արդյոք սրանք հզոր հրաշներ ու նշաններ չեն։ Արդյոք սա այն չի, որ մենք ասում ենք Երանի թե այսօր մեր մեջ լինեին դա դրանք։ Նրանք տեսան, բայց հերիք էր, որ Մովսեսը 40 օր բարձացավ Սարը եւ իրանք ոչ մի լուր չունեին Մովսեսից։ 40 օրը բավական էր, որ նրանք մոռանային այդ Աստուն, մոռանային Եհովային, մոռանային նրան, ով որ իրանց հզոր բազուկով հանեց Եգիպտոսից։ 40 օրը բավական էր, որ նրանք իրանց հորթին սկսեին պաշտել։ Բերեցին ոսկիները, ձուլեցին, ասեցին. «Այս հորտն է մեր Աստվածը»։ Եկեք երկրպագություն անենք հորթին։ Եվ Աստծո խոսքի մեջ ասում է, որ նրանք մոռացան ինձ։ Մոռացան ով է իրենց անել։ Ուզում եմ փոքր պատճառների մասին խոսալ, ինչը կարող է մեզ մոռացնել Աստծուն։ Գիտեք, հնարավոր է սերներ։ Հնարավոր է ես ու դու հանդիպել ենք Տիրոջը։ Հնարավոր է մեր կյանքը փոխվել է, հնարավոր է մեր կյանքի մեջ եղել Աստծո այցելությունն ու ազդեցությունը, բայց բաներ կա, որ եթե մենք դրանք թողենք մեր կյանքի մեջ մտնեն կամ էլ չկատարենք, շատ հեշտ ու հանգիստ արդարության Աստծո ճանապարից կարող ենք շեղվել եւ մոռանալ նրան։ Դրա համար էլ մեզ ամեն օր երկրպագել, պաշտել, հաղորդակցվել է պետք Աստծո հետ։ Ամեն օր պետք է փնտրել նրա երեսը եւ ամեն օր իրար հետ հաղորդակցություն է պետք սերներ։ Ուզում եմ միտեղից էլ կարդալ Օֆսիայի մարգարեություն։ Օֆսիայի մարգարեություն 13-րդ գլուխ 6-րդ խոսք։ Հինգերորդ խոսքից. «Ես քեզ ճանաչեցի անապատում տոթագես երկրում, իրանց արոտի համեմատ նրանք կշտացան եւ նրանց սիրտը հպարտացավ, սրա համար ինձ մոռացան»։ Լսում եք, այստեղ Աստված պատճառը ասում, ինչի համար կարող է մարդը մոռանա իրեն։ Ասում է, որ կշտացան նրանք եւ իրանց սիրտը հպարտացավ, սրա համար թողեցին ինձ։ Հիսուսը, որ ասում էր, «Սովորեք ինձանից, որ հեզ եմ ու սրտով խոնար»։ Հենց անենց այնպիսի խոսքեր չէին սրանք։ Սրանք խոսքեր էին, գործող խոսքեր էին։ Ամեն հոգնածներին կանչում էր իր մոտ ու ասում էր, «Եկեք, ես ձեզ հանգստություն կտամ»։ Բայց այդ հանգստությունից հետո, որ դուք հանգստություն ու խաղաղություն կունենաք, սովորեցեք հեզությունն ու խոնարհությունը ինձանից։ Որտեվ սա կլինի մեր ապահովությունը, սա կլինի մեր գրավականը միջև վերջ հասնելուն։ Ասում եմ, կշտացար, երկրորդ օրինաց 32-րդ գլխի մեջ, Մովսեսի երգի մեջ ուզում եմ կարդալ մի տեղ էլ, ասում եմ, «Եվ գիրացավ ես ուրունը» 15 խոսքը, «Եվ քացի տվեց», գիրացար, հաստացար, յուղ կապեցիր, «Եվ թողեց իր արարիչ Աստծուն, եւ առհամարեց իր փրկության վեմը, օտար աստվածներով նրան նախանձին, գարշելի բաներով նրան բարկացրին, զոհեցին դևերին, որ Աստված չեն, աստվածների, որ չեն ճանաչում, նորեր, որ մոտերից եկան, որոնցից ձեր հայրերը չվախեցան, դու քեզ ծնող վեմը թողեցիր, եւ քեզ ստեղծող Աստծուն մոռացար»։ Տեսեք, երկրորդ օրինացի մեջ էլ է նույն բանը Աստված խոսում։ Եվ շատ տեղեր կա, որտեղ խոսում է մոռանալու մասին, որ մարդը հնարավոր է մոռանա Աստծուն։ Երբ որ մարդը ապահով է, կուշտ է, ամեն ինչ լավ է իր կյանքի մեջ, լիքն է գրպանը, ամեն ինչ նորմալ է, ու սկսում է ինչ լինել, դրանով հպարտանալ, որ ինքը մի բան կարող է, և կամաց-կամաց, դա մի անգամ չի լինում, սերներ, կամաց-կամաց մարդը հեռանում է եւ մեշկանց է կանգնում Աստծուն եւ սկսում է մոռանալ։ Եվ եթե այն ժամանակ, որ նոր սկսեց, փնտրում էր Աստծո երեսը, ինձ նեղություն էր լինում,
հանկարծ գործերը արդեն լավացան եւ ինքը կարող է փողով շատ հարցեր լուծել եւ ոչ թե գնալ տիրոջ առաջ։ Դրա համար էլ Եսայ Մարգարության 13-ում ասում է՝ «Ում մոտ ես գնալու օգնություն խնդրելու համար»։ Լսի քո փառքը ուր դե ես թողելու, որտեղ ոչ քո փառքն է քեզ օգնելու, ոչ քո փողերն են քեզ օգնելու, ոչ էլ նրանք, որ քո մեջքին կանգնած են կամ նրանց հետ որ ընկերություն է իրանում, նրանք էլ են կարիք ունենալու օգնության։ Այսօր ժամանակն է սերներ, որ սովորենք մեր ամեն իրավիճակի մեջ, թեկուզ որ ունես, թեկուզ որ շատ բաներ կա, շատ հարցեր դու կարող ես լուծել, բայց սովորենք նրա առաջ գնալու առաջինը, նրան դիմելու առաջինը, նրան ասելու «Հայր, քո օգնության կարիքն ունեմ»։ Նրան ասելու «Տեր, դու ես իմ Աստվածս, դու կարող ես լավ որոշումներ կայացնել ու օգնել ինձ»։ Նրան դիմել։ Եթե սա չանենք, կսկսենք մոռանալ նրան։ Եթե սա չանենք, մեր սիրտը կհպարտանա մեր ունեցածով եւ մենք կսկսենք մոռանալ։ Գիտես, դու կարող ես կտրվել աղոթքից, կտրվել պաշտամունքից եւ այսպես էլ չհիշել ընդհանրապես Աստծուն։ Չի եղել այնպես, որ ամբողջ օրը տանցել ա ուտքո մտքի մեջ Աստված չի եղել։ Եթե չի եղել, ուրեմն դու կապ ունես նրա հետ։ Ուրեմն նշանակում է դու հաղորդակից ես նրա հետ։ Ուրեմն նշանակում է դու երբևիցե նրան չես թողում։ Եվ ես ձեզ ասեմ, նրանք ովքեր կապ ունեն, դա արտացոլվում է առօրյայի մեջ։ Իրեք ոնց է արտացոլվում։ Դու հանկարծ գործ ես անում, եկել ներսիցդ երկա բխում։ Ու դու սկսում ես երկել։ Ինչ որ գործ ես անում, եկել աղոթք է գալիս, դու սկսում ես աղոթել, ասում ես «Փառք ես Տեր Աստված, շնորհակալ եմ»։ Ինչ որ բան ես անում, քո ներսդ կապ ունի իրա հետ։ Սա նշանակում է, որ քո մտքի մեջ կա Աստված, քո սրտի մեջ կա Աստված, բայց եթե քննում ես, տեսնում ես, որ ամբողջ օրը տանցավ ու դու տենց կապ չես ունեցել, ու ընկեր հանկարծ գիշերը հիշում ես, որ «Վայ, այսօր աղոթ չեմ արել, վայ, այսօր չեմ կարդացել»… ասեմ քեզ, դու այն ճանապարհին ես, որ մի օր մոռանալու ես։ Սա մի բան է, որ ոչ թե պարտադրական կամ հիշելով պետք լինի, սա մեր կյանքը պետք լինի սերներ։ Ոչ թե կողքից պետք քո պատասխանատուները կամ քո ընկերները պետք ասեն քեզ, գիտես ինչ, այսօր կարդա, այսօր աղոթի։ Արման եղբայրս լավ էր ասում ծառայողականին դրա մասին, սրանք այո, այն քայլերն են, այն կարևոր բաներն են մեր կյանքի մեջ, որով ցույց է տալիս, որ մենք կենթանի ենք, որ հաղորդակցվում ենք նրա հետ։ Աստծո այցելությունը երկրի վրա Իսուս Քրիստոսի նրա համար էր, որպեսզի մեզ սովորեցներ ճշմարիտ երկրպագել, ճշմարիտ պաշտել, ճշմարիտ մոտենալ Աստծուն, եւ դա կորոշի մեր հավիտենությունը, որտեղ ենք մենք անցկացնելու։ Մի պատմություն եմ ուզում պատմել։ Ֆրիդրիխ Մեցը մի պալատում մի խնջույք է կազմակերպում, այդպես բանկետ է կազմակերպում, եւ հրավիրում է շատ բարձրաստիճան պաշտոնյաների հրավիրում, եւ հրավիրում է այդ տարածքի քարոզիչին էլ, հովվին էլ հրավիրում այդ բանկետին, եւ այնպես է պատահում, որ այս հովի կողքը մի աթեիստ գեներալ է նստած լինում, եւ այս գեներալը իմանում է, որ ինքը հովի վա քարոզիչ է, ուզում է ձեռ առնի այս քարոզիչին ու հովին, եւ այսպեսի մի հարց է տալիս, ասում է՝ «Հաստատ ճշմարտությունով տենց մի բան ասա հավիտենության մասին, թող բոլորն իմանան, տեսնենք ինչքանով է հաստատ ու ճշմարիտ»։ Այս քարոզիչը չի վռազում միանգամից պատասխանելու, եւ այդ պահին աղոթք է անում իմաստությունը, խնդրում Աստծուց, ասում է՝ «Տեր, ինչ պատասխանեմ այս գեներալին»։ Եվ Սուրբ Օգին օգնում է նրան, իմաստությունը տալիս ինչ պատասխանի գեներալին, եւ ասում է՝ «Ես հաստատ մի ճշմարտություն գիտեմ հավիտենության մասին, որ դու այնտեղ գեներալ չես լինելու»։ Եվ ես գեներալը սառում ա, սենց ասում ա՝ «Մտածի հավիտենության մեջ ինչ ես լինելու»։ Ու շարունակում ա իրա հաց ուտելը։ Ախորժակը փակվում ա այդ գեներալին։ Դու մտածել ես հավիտենության մեջ ինչ ես լինելու։ Ո՞վ ես լինելու հավիտենության մեջ։
Են պաշտոնները, են ինչ որ ունենք, անց հողիկ են դրանք, այս երկրի համար են։ Մի հաստատ ճշմարտություն կա։ Հավիտենության մեջ լինելու ենք մենք նրա որդիները։ Նրան, որ ընդունել ենք հավատքով, սրտով, սիրով, եւ նրան այսօր մենք ծառայում ենք։ Իսկ եթե դու չես ընդունել դեռ նրան որպես Տեր եւ Փրկիչ, ապա այսօր ժամանակն է, որ դու ընդունես նրան որպես Տեր եւ Փրկիչ եւ ապահովագրես քո հավիտենությունը։ Որ երբ որ քեզ էլ այդպես մի բան ասեն, չսառես։ Որտեւ անսպասելի էր այդ գեներալի համար այդ պատասխանը։ Ինչ է լինի, ուզում եմ կարդամ Սաղմոս 44-ի մեջ, ինչ է լինի, Կորխի որդիների երգն է սա, լսեք Կորխի որդիներն ինչ էին ասում, ինչ էլ անցավ իրանց գլխով, բայց նրանք ինչ էին ասում, ուզում եմ կարդալ 44-ի 15 խոսքից, ամեն օր իմ նախատինքը իմ առաջին է, և իմ երեսի ամոթը ծածկում է ինձ, Նախատողի եւ հայհոյողի ձայնից, թշնամիի եւ վրեժխնդրի երեսից։ Այս ամենը եկավ մեզ վրա եւ քեզ չմոռացանք եւ քո ուխտը չքանդեցինք։ Մեր սիրտը ետ չդարձավ եւ մեր գնացքը չծրվեցավ քո ճանապարից։ Լսում եք ինչ ասում, սա ասում այն մարդկանց համար, ովքեր սիրում են Տիրոջը, ովքեր ընդունել են Տիրոջը, ովքեր վստահացել են Տիրոջը, ովքեր հավատում են ու այդ ճանապարով գնում են։ Ասում է, ինչ էլ եկավ մեր կյանքի մեջ, ինչ նախատինք, ինչ փորձություն, ինչ դժվարություն, ինչ մարդիկ, որ կանգնան հայոյեցին մեզ, մենք չծրվեցինք այդ ճանապարից, մենք չթողեցինք Աստծո ճանապարը, մենք չթողեցինք, չմոռացանք նրան, չհեռացանք նրանից։ Արդյոք ես ու դու էլ այդպես վստահ կարող ենք ասել, որ ինչ է լինի Տեր, ես քեզ չեմ թողելու։ Հիմա կասես, պետք չէ այդքան վստահ ասել, Պետրոսն էլ վստահ ասեց ու ուրացավ։ Պետրոսին հանգիստ թողեք։ Դու որոշում պետք է կայացնես քո մեջ, եւ այդ որոշումդ հաստատ պետք է ունենաս քո մեջ, որ դնեն եղունգներս էլ քաշեն, ես չեմ ուրանալու նրան, որովհետեւ նա իմ Տերն է ու իմ կյանքն է, Հիսուսն ասեց, ես եմ կյանքը եւ հարությունը։ Որ հավատում է ինձ, թեև մեռնի, պիտի ապրի։ Գիտեք, ինձ որ մոտենանք, այնպես էլ Աստված մոտենալու է մեզ։ Եթե մենք սխալ չափումներով ենք մոտենում Աստծուն, Աստված էլ այդպես է մոտենալու մեզ։ Հիմա կասեք, ինձ սխալ չափումներ։ Այո, մարդը կարող է Աստծու հետ սխալ հարաբերություն ունենա, սխալ հաղորդակցություն ունենա, ոչ ճիշտ հարաբերություն ու հաղորդակցություն ունենա Աստծո հետ, ու Աստված էլ չպատասխանի իր աղոթքներին։ Երբ որ մենք կանգնում ենք կոշիկները ոտքերի թանի արտահայտությունը նաև երկյուղով մոտեցիր ինձ, երբ որ մենք կանգնում ենք Աստծուն աղոթելու, խնդրում եմ ձեզ սիրելիներ, աղաչելով խոսանք նրա հետ, խնդրելով խոսանք նրա հետ, գլուխներս խոնարհասրած խոսանք նրա հետ, որովհետև նա մեր Աստվածն է, որը ստեղծել է տեսանելի եւ անտեսանելի աշխարը։ Եթե քերոբենները, այդ արարածները ծածկում են իրենց երես Աստծո առաջ կանգնելուց խոնարհաբար, նրան պատիվ տալով, ապա մենք առավել եւս պիտի նրան պատիվ տանք խոնարհաբար։ Ոչ թե պահանջելով խոսանք նրա հետ, որտեղ ես լսել եմ աղոթքներ, որոնք պահանջելով են խոսում, ես քո որդին եմ, հլը մի հատ էս ինչ ես անում, ես պահանջելով են խոսում Աստծուն, հրամայելով չեմ ասի, բայց ինչի՞ չէ, նաև այդ պահանջմունքի մեջ կարող է նաև հրամանել լինի, ոչ, խոսալ ու հաղորդակցվելա պետք երկյուղացությամբ մոտենալով Աստծուն։ Լսեք, որ Հովանեսն իր աշակերտն էր, ու Հովանեսը գրկում էր Հիսուսին, հաղորդակցվում էր հանկարծ հայտնության գրքի մեջ, Հիսուսի ներկայության մեջ, ինքը փրկվավ Հիսուսի առաջ, պարկեց Հիսուսի առաջ, գույնը փախավ նրանից։ Երկյուղացությամբ մոտենանք Աստծուն, որովհետև Աստված ամենակարող ու սուրբ է։ Երբեք
այդ շուկայական հարաբերություն չունենանք Աստծո հետ ելիներ։ Խնդրում եմ ձեզ, չունենանք այդ շուկայական հարաբերությունը։ Այ որ դու ինձի 10 ես, ես կանեմ ես։ Այ եթե դու ինձի Mercedes 10 կամ մեքենա 10, ես քեզ կծառայեմ կեթամ ավետարանչության։ Էսի շուկայական հարաբերությունը։ Այ եթե ինձի օրշնես դու, ես էս բաները կանեմ քեզ, շուկայական հարաբերությունը։ Տեր, ես հավիտյան քեզ պարտական եմ։ Դու գիտեք, որ հավիտյան Աստծուն պարտական եք դուք։ Ես էլ հավիտյան, ես էս մտքով եմ զինված, որ ես հավիտյան Աստծուն պարտական եմ։ Դրա համար էլ ինչ որ ես անում եմ, սիրով եմ անում, որպես պարտական եմ նրան իմ կյանքով, որտեղ նա փրկեց ինձ դժողքից ու մահվանից։ Ես չեմ ասում, Տեր, դու ինձ այս բաները, ես ասում եմ, Տեր, գա քո թակավորությունը, լինի քո կամքը, թող քո արքայությունը ու արդարությունը տարածվի մեր երկրով, իսկ մնացածը դու խոստացել ես, որ ինձ կտաս։ Եթե ինձ մեքենա է պետք ծառայության համար, դու կուղարկես մարդիկ, կամ էլ կուղարկես մեքենա, որ այդ մեքենան ծառայի ինձ էլ, այդ ժողովրդին էլ։ Բայց երբևիցե սենց աղոտ չեմ արել, Տեր, եթե 10 նոր կանեմ։ Չէ, Աստված ուզում է տեսնի, դու քո ունեցածից կանես, այն քո պստիկից կանես, այն քո այն ամենաթանկից կանես, եթե կանես, ուրեմ մեծը կտա քեզ, ուրեմ շատը կտա քեզ։ Աստված սրտեր քննող է, սիրելի ժողովուրդ, Աստված մարդ չի, ինքը նայում է մեր սրտերին, մենք մարդ ենք, կարող ենք սխալվել, բայց Աստված չի սխալվում, ինքը քննում է բոլորի սիրտը։ Դրա համար էլ ուղիղ լինենք նրա առաջ, բայց ասենք, այս ենք Տեր, ոնց որ կանք, այս ենք Տեր, քո առջև ենք։ Գորխի որդիները ինչ էլ պատահի իրանք, ասում էին, մենք չենք մոռանալու մեր տիրոջը, եւ սա ցույց էր տալիս նրանց խոնարհությունը։ Եվ Դավիթն էլ իր սաղմոսների մեջ, 103 սաղմոսի մեջ շատ անհրաճանաչ մի սաղմոս, որ շատերս անգիր գիտենք, Դավիթն էլ հասկացել էր սա, որ հերիք կա մի փոքր ժամանակ, դու առանց Աստծո ներկայության, առանց ժողովրդի, առանց Աստծո լինես, սա բավական է, որ դու մոռանաս նրան, օրհնի տիրոջով իմ անձը, և բոլոր իմ ներսը նրա սուրբ անունը, օրհնի տիրոջով իմ անձը, և մի մոռացիր նրա բոլոր բարիքները։ Ամեն օր մեր անձին մենք պիտի սովորացնենք ու ասենք, ով իմ անձ, օրհնի տիրոջը ու իր բոլոր բարիքները մի մոռացիր, ինչ որ նա արել է քեզ համար։ Իրեք շատ անգամներ ինչի են մարդիկ մոռանում, ես մտածում եմ, որովհետև ֆիզիկական իրանց աչքերով չեն տեսնում Աստծուն, որ հանկարծ չեն էլ փնտրում նրա ներկայությունը, նրա ձայնը, նրա հպումը, կամած կամած հեռանալով նրանք իրանց մոտ գալիս է այդ բանը, այդ պահը մոռացության, որովհետև նրանք չեն տեսնում։ Գիտեք, չէ՞, մարդու հիշողությունը ամենաշատը տեսողականն է, 93% է մարդու տեսողական հիշողությունը։ Դրա համար էլ շատերը, որ չեն տեսնում, ասում են Աստված չկա, քամին էլ չենք տեսնում, կա թե չկա, կա, որովհետև նրա ձայնն ենք լսում։ Եվ այսօր, որ խոսում եմ, ես հավատում եմ, որ ի միջոցով Աստված իր ձայնն է տալիս մեզ բոլորիս, լսել է տալիս, երանի այն մարդին, որ իր ականջը կխոնարհացնի այդ ձայնը լսելու և ասելու, Տեր, առաջին ուզում եմ ես քեզ ճանաչել, հետո չմոռանալ քեզ ու չթողել քեզ իմ կյանքի մեջ։ Ինչ տեղի ունեցավ, երբ որ Աստված մի օր այցելություն արեց Ադամին ու Եվային։ Գիտեք, շատ անգամ էր Ադամին ու Եվային Աստված այցելություն անում, մի վայր կար, որտեղ պատրաստված է իրանց համար այցելության մի վայր էր, գալիս էր Աստված, հաղորդակցվում էր Ադամի Եվայի հետ, մի օր էլ եկավ Աստված, և տեսավ, որ Ադամն ու Եվան այդտեղ չեն։ Ու հարցրեց, ուր ես Ադամ, որտեղ ես, ու ձայն չկա, որտեղ ես Ադամ,
Ախր միշտ մենք այս վայրում հանդիպել ենք իրար, որտեղ է Սադան։ Ծառերի տակն էր Ադամը թփերի։ Գնացել էր իր կնոջ հետ պահկվել էին, որովհետև վատ արարք էին արել, որովհետև անհնազանդ էին եղել իրանց Աստծուն, որովհետև շատ փիս բան էին արել նրանք, գնացել ու պահկվել էին։ Աստված չէր ուզում, որ իրանք պահկվեն, ավելի լավ կլիներ, որ իրանք գային կանգնեին Աստծո առաջ ներկայության մեջ, ասեին, արել ենք Հայր այս բանը, ներիմ ես, սխալվել ենք, ներիմ ես, քանստե գնային ու պահկվեին։ Խնդրում եմ, այս խոսքերը թող կպնեն այն մարդկանց, ովքեր միշտ որ բան իրենց կյանքի մեջ ունեն ու ծածկում են, մի ծածկիր, այսօր ասա նրան, ասա Տեր, ես ուզում եմ սրանից ազատվել, ես ուզում եմ այս բանից, այս բեռից ազատվել, եւ միակ միջոցը, որ կարող է ամեն բեռից ու ծանրությունից ազատել, դա Հիսուսի արյունն է, որ այսօր պատրաստ է մեզ ազատելու ամեն բեռից ու ծանրությունից։ Մոտենանք Աստծուն, եւ Աստված էլ մեզ կմոտենա։ Հակոբոսն ասում է՝ մոտեցեք Աստծուն։ Չի ասում Աստված կմոտենա ձեզ, չնայած որ այցելություններին նախաձեռնողը միշտ Աստված է։ Միշտ, եթե ուշադրություն դարձնեք Սուրբ Գրքի մեջ, միշտ Աստված է նախաձեռնել այցելությունները։ Որտև նա Տեր է, որտև նա Աստված է, որ ժամին ուզում է, երբ ուզում է, որտեղ ուզում է, նա այցելում է։ Հանդիպել եմ մարդկանց, ովքեր անենց են աղոթում, կարծես իրանց աղոթքով են իրանք բերում Աստծո ներկայությունը։ Լսեք, մարդու աղոթքով չի գալի Աստծո ներկայությունը։ Աստված ինքնիշխան է, ինքը երբ ուզում է, եթե հաճեցավ քո աղոթքին, հաճեցավ քո երկրպագությանը, հաճեցավ քո պաշտամունքին, ինքը կայցելի քեզ։ Դու չէ, որ մի հատ կարող ես ասել, դե մի հատ արի, դե մի հատ իջի, դե մի հատ այցելի։ Մարդը չի կարա այս բանն անի։ Մարդը կարող է խնդրի, ես ուզում եմ քեզ հանդիպել, բայց մարդը չի կարա Աստծուն միջացնի։ Աստված, ասեմ, ինքնիշխան է, ինքը երբ ուզում է այցելում է, ու ասեմ ձեզ, Աստված միշտ անսպասելի է այցելում, Աստված միշտ հանկարծ է այցելում։ Գիտեք ինչի՞, որտենա ես ու դու պատրաստենք այդ պահին, որտենա պատրաստենք մենք նրան դիմավորելու, թե չէ, պատրաստենք այդ պահին, թե խառնվելու ենք իրար, թե ասելու ենք, վա ինչ վատ արեցիր, որ այսօր այցելեցիր։ Փափագենք միշտ նրա այցելության ու ներկայությանը մեր կյանքի մեջ։ Մի պատմություն եմ ուզում պատմել մոտենալու վրա, որ ինչպես որ մենք մոտենանք, այնպես էլ Տերը կմոտենա, եւ ինչ չափով որ մենք չափենք, Տերն էլ մեզ կչափի այդպես։ Մի պատմություն, ուրեմն մի հացթուղ միշտ նույն ֆերմերից կարակ է առնում, մի օր կշռում է տերում այս կարակը, թեթևա, քաշից թեթևա, գնում է դատարան ու դատի է տալիս այս ֆերմերին, որ կարակը ինքը խապել է ինձ ու թեթև ա տվել ինձ քաշից։ Դատավորը կանչում է ֆերմերին, ասում է, ֆերմեր, ասում է, դու ունես կշերք։ Ֆերմերն ասում է, այո, ունեմ կշերք, բայց կշռաքարեր չունեմ։ ասում է, բայց եթե կշռաքարեր չունես, դու ո՞նց ես կշռում այդ կարակը ու տալիս այդ հացթուխին։ Այս ֆերմերն հետաքրքիր բան ասում, ասում է, դե իր տված բուխանկով եմ կշռում, ինքը ինչ բուխանկա որ տալիս, ա մի կիլանոց, դե այդ մի կիլանոց բուխանկեն արդեն ստանդարտ մի կիլանոց բուխանկա է, դնում եմ ես մի կոմը, այն կոմն է կարակը, որ եկան հավասարվան, ուրեմն մի կիլո է կարակը։ Ես դատավորը շուրա գալիս, նայում է հացթուխին, ասում է, հը, հացդ պակասացրել ես, հացդ որ քաշից պակասացրել ես, նույն չափով էլ կստանաս կարակը, որովհետև ինչ չափով որ չափեք, նույն էլ ձեզ ա չափվելու։ Եթե սրտան սիրում ես նրան, այդ չափով էլ քեզ աս հասնելու։ Եթե այսքան ես մոտենում նրան, շատ բան մի սպասի նրանից։ Այս պատմությունը իրականում շատ օգնել է ինձ հասկանալու։ Կշռաքարեր պետք չեն, ոչ մի կշռաքար,
ինչպես որ կաս կանգնի մի քշերքի, նշար ես մի կողմը եւ կտրվի քեզ ինչքան որ դու կաս այդ չափի։ Եթե շատ եմ աղոթում, այդ չափի էլ կտրվի։ Շատ եմ հաղորդակցում Աստծո հետ, այդ չափի էլ կտրվի։ Շատ եմ սիրում, այդ չափի էլ կտրվի ինձ։ Փարտիրոջ։ Սովորեցինք, որ երբեք չմոռանանք Աստծուն, եւ եթե այսօր Աստված հանկարծ օրհնեց քեզ, հանկարծ տունդ լցվավ հարստությունով, թող Աստված տա բոլոր իստները լցվի հարստությունով, օրհնությունով, բայց եթե կլցվի հարստությունով, օրհնությունով, հանկարծ չվստահանաս այդ փողիդ, այդ հարստությանդ վրա, հանկարծ չմեծամտանաս, հանկարծ չասես, ես արժանի էի, դրա համար տվեց ինձ Աստված, հանկարծ այս մտքերը թող քեզ չայցելեն, մերժիր դրանք հո կյանքից, ընդունիր Աստծուց եւ ասա Տեր, ինչ ես ուզում, որ ես անեմ։ Դու օրհնեցիր ինձ, ինչ ես ուզում, որ ես անեմ։ Եթե այսպես մոտենաս, դու երբեք Աստծուն չես մոռանա, ու երբեք Աստծուն չես թողի։ Լավ, մարդ կար, սրա հետ կապված մի առակ, որ անցած կիրակի օրը Սամվել եղբայրը դրա մասին հիշատակեց, մարդ կար, որը հարստացել էր, ու այդ տարի բերքերը շատ առատ տվեցին, չէ, հիշում եք, այնքան էին տվել բերքերը, որ ինքը ամբարներ սարքեց, մեծացրեց, բայց այդ գիշեր մահացավ, այդ գիշեր Աստծո կողմից այցելություն եղավ իրան, այցելություն եղավ, բայց այդ մարդը պատրաստ չէր այդ այցելությանը։ Ես հավատում եմ մի բան, որ Աստված միջև դատաստան անելը, միջև կործանելը, միջև պատժելը, Աստված խոսում է մարդու հետ, մեկ, երկուս, երեք, խոսում է մարդուն, հանդիմանում է մարդուն, խրատում է մարդուն, ասում է, որ թող քո ճանապարհդ, բայց երբ որ մարդը չի լսում, գցում է ականջի հետև, կգա ժամանակ Հիսուսն ասեց այն խոսքը, որ ես խոսացել էի, դա ձեզ կդատապարտի այդ խոսքը։ Ուրեմն, եթե այսօր նրա ձայնը լսենք Սուրբ խոսքն ասում, մեր սրտերը չկարծրացնենք, ինչպես կարծրացրեցին Մերի պայում այն մարդիկ, ովքեր խռովացրեցին ու բարկացրեցին Աստծուն, իրանց սրտերը խստացնելով չլսեցին Աստծո ձայնը։ Այսօր Աստված խոսում է մեզ, կամ ես կխստացնեմ իմ սիրտը, կամ ես կընդունեմ։ Եթե ընդունեցի, երկրի բարիքը կուտեմ, եթե չընդունեցի, գրածը որ սուրը կուտի։ Մարդուկին կային, լավ կարծես հավատացյալ էին, պաշտում էին Աստծուն, ծառայում էին Տիրոջը, լավ մեծ արագարակ ունեին, լավ մեծ արտ ունեին, ու մի օր որոշեցին այս մարդուկինը, ասեցին, որ արի մեր արտը վաճառենք, տանենք, դնենք առաքյալների ոտքերի մոտ, որովհետև բոլորս էլ այդտեղից ենք սնվում, հասարակած ամեն բան, վաճառեցին արտը, բայց բոլորը չտարան, այլ կեսը տարան, թաքցրեցին։ Ինչու թաքցրեցին այս մարդիկ, թաքցրեցին, որովհետև մտածում էին, մի օր կարող է փլուզվի այս կազմակերպությունը, մի օր կարող է քարուքան դլնի, բոլորը գնան իրանց գործերով, գոնե մենք միշտ որ բան հետ կցած ունենանք, որ մեր նեղության օրը կարողանանք դրանով ապրել։ Միչև հանդիպելը Պետրոսին, իրանց սրտի մեջ արդեն ծուռ բան էր գնում Աստծո նկատմամբ, անհավատություն էր գնում Աստծո նկատմամբ, մեղադրանք ու դատապարտություն էր հնարավոր է գնում Աստծո նկատմամբ, ինչ են իրանք ասել այդ օրին։ Բայց երբ որ եկան Պետրոսի առաջ կանգնելու, Պետրոսը հարց տվեց, Պետրոսը ոչ չգիտեր, շատ անգամ քարոզիչներն էլ չգիտեն, բայց Աստված վերցնում է քարոզիչներին, հովիվին ու խոսում է իր բերանով։ Հիշում եմ, Նավրասիսկում էի, քարոզում էի միտեղ, մի եկեղեցում քարոզում էի, վերջում մի տատիկ մոտեցավ ինձ, հայ էր ես տատիկը, ասես, չես ամաչում դու, ասես, ինչի համար, բայց բոլոր ժողովրդի առաջ չես ամաչում, իմ անունը տվեցիր, ասեցիր, ապաշխարի,
Ասում եմ, այդ աջան, ես ոչ քոանում եմ տվե, ոչ էլ քոանում եմ արծարծե, կամ ինչի՞ սեր պետք ես բոլոր ժողովրդի առաջ քոանում նտայի, ասեի ապաշխարի։ Ասում եմ, չէ, դու ինձի բոլորի առաջ խայտառակ արեցիր։ Պարզվում է մի բան, քարոզի ժամանակ Սուրբ Հոգին կպել էր իր սրտին, հայտնաբերել էր իր ունեցածը, ու ինքը մտածում էր, որ իր ներսը, որ ինքը տեսել էր, մտածում էր, որ բոլորն արդեն իմացան իր այդ մեղքի մասին։ Հետո աղոթեցի իր համար, ասի, չէ, տաջան, ես կարիք չունեի բոլորին ասեի քո մասին, դա Սուրբ Հոգին էր, որը խոսացել է քո հետ։ Եվ այդ պահին Պետրոսն ասեց. Աչափ վաճառեցի կագարակը։ Եվ Անանյան ասեց. Հա, այդքան ենք վաճառել, ինչքան որ վաճառել ենք, հեսա բերել ենք ձեր առաջ։ Եվ Սուրբ Հոգին խոսաց Պետրոսի բերանով, ասեց. Դու որ սուտ խոսացիր Աստծուն, այս այցելությունը քո համար լինելու է վերջինը։ Եվ այդ րոպեին Անանյան իր ոտքերը փռեց ու մահացավ։ Կինը այդտեղ չէր։ Երբ որ Անանյային տարան թաղեցին, կինը եկավ, չգիտեր, որ մարդուն թաղել են, որովհետև հրեաները սովորություն չունեին, 2-3 օր պահելու մահացածին, հենց մարդը մահանում էր, տանում թաղում էին։ Կինը եկավ և նույն հարցը տվեց կնոջը Պետրոսը։ Ասեց, հա, այդքան ենք վաճառել։ Ասեց, հենա քո մարդու թաղողի ոտքերը հեսա քեզ էլ կտանեն։ Ու ինքն էլ ընկավ ու մահացավ։ Ու գրածը մեծ վախ ընկավ եկեղեցու մեջ։ Ու բոլորը վախեցան և հասկացան, որ նրանք գործ ունեն կենդանի Աստծո հետ։ Գործ ունենք մենք կենդանի Աստծո հետ, որը սուտը չի սիրում, որը մեղքը չի սիրում, որը մերժում ա ու զզվում ա մեղքից, մենք այդպիսի Աստծո հետ գործ ունենք, սելիներ։ Եվ եթե այսօր կա մեր սրտի մեջ բաներ, որը տեսնում ենք, որ կեղտոտություն են դրանք, ապա այսօր ժամանակն ա դրանից ազատվելու ու մաքրվելու։ Ասմա, մաքրեցեք սրտերնիդ մեղավորներ, և ձեր ձեռքերը, ով երկմիտներ, աղաղակեցեք, շարունակության մեջ ասմա լացեք, սուք արեք, լացեցեք ձեր իրավիճակի համար, որովհետև երբ որ գա ինքը իր այցելությունով, պատրաստ լինենք, ոչ թե այն ժամանակ սուք անենք ու հավիտենական դատապարտվենք, այլ այսօր սուք արա, այսօր մեր անձերը դատապարտենք, որ աշխարհի հետ վաղը չդատվենք։ Այսօր ա ժամանակը, սելիներ, որ մենք խոնարհացնենք մեր անձերն ու մեր գլուխները Աստծո առաջ և ասենք, Տեր, մաքրիր մեզ, ազատիր մեզ, փոխիր մեզ, սրբիր մեզ, ես այսօր ունեմ քո կարիքը հանդիպման։